երբ որ հետաքրքիր լինի, հարցազրույց կտաս, կհայտնես։ Կներեք, ձեր միտքը նորից, կան մարդիկ, Այո, եթե վարչապետը, այո, եթե վարչապետը ասում է ազգային անվտանգության ծառայության շենքում, բնական է, որ նման բան կա եւ դուք նես չի, որ ես առաջինն եմ կամ վարչապետը առաջինն է, որ տենց բան է ասում։ Միշտ չեք տեսել, որ ասում են Հայաստանի Հանրապետությունը դե իր անվտանգությունը չի կարող ապահովել, դրա համար պետք է ինքը անդամակցի որևիցե միության։ Չեք լսել տենց արտահայտություն։ Սա առաջին անգամ լսել եք։ Ոչ Հայաստանի Լսել եք։ Ես չգիտեմ, ես չգիտեմ դրա մաս դուք կոնկրետացում եք ուզում։ Ես ձեզ ասում եմ, ես դրա իրավունքը չունեմ անելու։ Այլ հարց չունեմ։ Ասում են, որ օրենսդրական միայն մի բան, Չէ, ասա, պարոն Սիմոնյան, օրեր առաջ Վեհարանում տեղի ունեցավ, հա, ԱԱԾ աշխատակիցների ոստիկանության ներխուժում, այնուամենայնիվ հնարավոր չէր կանխել այդ ամենը, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Միքայել Աջապահյանը համապատասխան չէր ծանուցվել եւ ծանուցման պարագայում կկարողանար ներկայանալ, հա, վարույթն իրականացնող մարմին, բայց հնչում են տեսակետներ, որ միտումնավոր է դա իրականացվել, որպեսզի ճնշում գործադրվի եւս մեկ անգամ եկեղեցու նկատմամբ։ Նախ որևիցե մեկը չի ներխուժել Վեհարանի տարածք նախամուտքի մոտ են եղել։ Երկրորդը նույն ձեր նշած անձը շատ լավ իմանալով փախել էր, պահկվել էր այդտեղ, մտածելով, որ այդտեղ ինքը իրեն կարող է պաշտպանված զգալ, եւ դա ակնհայտ էր։ Երկրորդը եկեք մի բան հասկանանք, էլի, հիմա մեր ընդդիմադիր գործընկերներն են եկել, իրանց դոշ են ծեծում, կա դատարանի որոշում, եւ գնալ մտնել ինչ որ մի տեղ եւ փորձել պատը սպարվել եւ դատարանի որոշումը որպեսզի չկատարվի, դա անընդունելի է։ Եւ վերջի վերջո իշխանությունը տեսնելով, ոստիկանությունը տեսնելով, որ նման ԱԱԾ-ն, չեմ հիշում կոնկրետ որ մարմիններ իրականացնում, ազգային անվտանգության ծառայությունը տեսնելով, որ իրավիճակը կարող է լարվել, ընդհակառակը դուրս եկավ, որպեսզի ի ցույց դնի, որ նման բան անելու նպատակ չկա եւ իրենք իրենց գործառույթն են իրականացնում։ Թե մեկի մոտ ինչ որ կարծիք կա, որ ԱԱԾ-ն ցանկության դեպքում, ասենք, չգիտեմ, 300 կամ 400 հոգի որ մարդ լինի, չի կարող մտնել այդտեղից մեկին դուրս անել, իհարկե կարող է, բայց այդպես քայլի չգնաց, ի պատիվ մեր ԱԱԾ-ի պետք է ասեմ, որ շատ ճիշտ որոշում կայացրեցին, որովհետև այդ ամեն ինչը արված էր այդ շոուն կազմակերպելու համար։ Ես կնստեմ ավտոն, հետո ինձ չեն թողնի, հետո ես դուրս կգամ մեքենայից, հետո ես ոտքով կգնամ։ Դե լավ, եկեք հերիք ա, ոտքով գնամ, բանով մեքենայով կգամ։ Այդ ինչ դերասանություն էր, ուզում եմ հասկանալ։ Սիմոնյան, բայց եթե փախչելու, ներողություն, փախչելու միտում ունենար, քրեական գործը հարուցվել է հունիսի 17-ին ըստ դատախազության, բայց ազգային անվտանգության ծառայությունը հունիսի 25-ին է միայն որոշում, որ Փախչելը մենակ գնալ թաքնվելով չի, պարզ է, չէ՞ որ Հայաստանում դժվար կարողանար ինքը թաքնվեր։ Իմաստը շոու սարքելն է։ Իմաստը մարդկանց հրահրելն է։ Ցույց, տեսեք, հիմա ինչ է կատարվում։ Մենք ասում ենք, այս մարդը եկեղեցական կանոն է խախտել, ասում են, մենք այդ հարցերին ինչ որ բան լալահառաչ ձայնով ինչ որ բաներ են ասում, ոչ մեկ չի կարողանում հասկանալ, թե ինչ են ասում։ Դուք հասկացել եք այսքան ժամանակ լրագրողներով։ Դուք այսքան լավ լրագրողներով գալիս եք քաղաքական գործիչներին, ազգային ժողովի նախագահին, վարչապետին հարց եք տալի, կոնկրետ պատասխան եք վերցնում։ Դուք այսքան ժամանակ հասկացել եք իրանք ինչ են ասում։ Իրանց նպատակը շոու անելն է։ Ասում ենք մարդը հանցագործություն է արել, բանը, տեսանյութեր են հրապարակվել, բան են հրապարակվել, ինչ ասես ասում են, բացի հստակ պատասխան տալուց։ Իրանց հորերին են, հերերին են հիշում, Աստվածաշնչից են խոսում, չգիտեմ, նախկիններից են խոսում, ներկաներից են խոսում, կոնկրետ ոչ մի բան չեն ասում։ Սա արվում է շոու անելու համար։ Այդ շոուները իրանց վնաս է պատճառում, որտեղ իրենք շոու անել էլ չգիտեն։ Չէ, նաև այն ամենը ինչ Ես կլինի հերթով, հա։ Դուք անմեղության Հա, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Նայեք ջան, դուք եք հարցը տալիս։ Ոչ, դուք չեք հարցը տալիս, խնդրեմ։ Ես եմ հարց տալիս։ Առաջինը, նախ որ ասում եք տեռոր։ Ես հասկանում եմ, որ դրանք բոլորը օպերատիվ Երբ ամենահեշտը կագրած քո հարցերին պատասխանելն է, որովհետև շատ կանխատեսել են քո հարցերը։ Օպերատիվ տվյալների հիման վրա են, բոլոր դեպքերում դատական վճիռ չկա։ Ոնց են որ բոլոր ձեր կուսակիցները ասում են տեռոր է, ասում են ահաբեկչություն է, բայց դատական որևէ վճիռ չկա ու բացի այդ հեղափոխություն որ եղավ։ Ինչի համար եղավ, որպեսզի անմեղության կանխակացը չխախտվի, Հարգելիս, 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 որևիցե մեկի այդ ասածը, որևիցե մեկի այդ ասածը չի վերաբերվում վճիռին եւ չի հանդիսանում վճիռ։ Այն գնահատականը, այն գնահատականները, որոնք որ տրվում են, դրանք քաղաքական գործիչների գնահատականներն են, հիմնված այն ինֆորմացիայի վրա, որը որ տվել է համապատասխան իրավապահ մարմինը։ Հիմա հոկտեմբերի 27-ին, ներողություն եմ խնդրում, հոկտեմբերի 27-ին, երբ որ ստեղ տեղի ունեցավ տերորիստական ակտ, մինչև դատավճիռ հրապարակելը, որը տեղի ունեցավ բավականին ուշ, արդյոք դա տերորիստական ակտ էր, թե տերորիստական ակտ չէր։ Չէին ասում, որ տերորիստական ակտ էր։ Թե սպասում էին Նաիրի Հունանյանի վճիռը հնչի նոր։ Այդ վաղ չկար այդ անմեղության կանխավարկածը, թե նոր եք հիշել դրա մասին։ Դա այն ինչ որ երբ որ դու տեսնում ես, որ իրավապահ մարմինները հրապարակում են մի փաստաթուղթ, որտեղ գրված է, կարդարացվեն, կասեն, տեսաք, տեսաք։ Դուք խախտում եք անմեղության կանխավարկածը։ Եթե անձին ասում եք, որ ես տես բան եմ ասել, ես տես բան եմ ասել։ Դե երբ որ ենթադրությունը տեղի կլինի, կխոսենք, հա, դրա մասին։ Ես նման բոլորն ասում են, ես գնահատական, ես գնահատական, դա քաղաքական գնահատական է։ Տեսեք, հետաքրքիր բան ասեմ, դուք իմիջիալոց դուք ձեզ ավելի հետաքրքիր կլինի, որտեղ դա ձեր շահերից է բխում։ Երբ որ օրինակ դուք քաղաքական գործչին ինչ որ վատ բան եք ասում եւ քաղաքական գործիչ կամ սուտ եք ասում, կամ վիրավորանք եք ասում, որևիցե մեկը, հա, եւ դատի է տալիս քաղաքական գործիչը, դատարանները հաճախ որոշում են կայացնում ոչ թե ի օգուտ քաղաքական գործչի, այլ հակառակը, ի օգուտ այն մարդու, ով մեղադրվում է կամ ընդհակառակը հայց է ներկայացնում։ Գիտեք ինչի, որովհետեւ քաղաքական գործչի խոսքի մեջ իր շեմը պետքա բարձր լինի, որովհետեւ ինքը հաճախ քաղաքական գնահատական է տալիս, ինքը հաճախ այլ ձևակերպումներ է տալիս, այսինքն քաղաքական գործչի ելույթները եւ դատական վճիռը դրանք տարբեր բաներ են։ Ի վերջի վերջո մենք ունենք օրինակներ, որ ԶԼՄ-ն եւ քաղաքական գործիչը օրինակ ինձ դատի է տվել։ Այն բոլոր մարդիկ, ովքեր կգտնեն, որ իմ խոսքի մեջ, Վահագ Ալեքսանյանի խոսքի մեջ կամ որևիցե մեկի խոսքի մեջ իմ գործընկերների բան կա, որը խախտում է, դիմեք դատարան։ Դիմել եք, չէ՞, իմ դեմ հայցեր կան, չէ՞։ Բա ինչի մասին է խոսքը, խեք անհանգստանում։ Ուրեմն դուք եկեղեցական, Նիկոլ Փաշինյանն ասում է, որ եկեղեցու դեմ չեն պայքարում, այլ ոչ մեկը չի պայքարում։ Այո։ Ամբողջ բանն է, որ դրա հրապարակային կրակոցները իրար, մարտերը իրար միջև վերածվում են եկեղեցու դեմի, այսինքն չեն վերածվում։ Ոչ, ոչ, չեն, չի կարա ինստիտուցիոնալ, չի կարա ինստիտուցիոնալ, չկա ինստիտուցիոնալ ձևը, ինստիտուցիոնալ ձևը չկա։ Դուք ձեր հարցի մեջ պատասխանը դրել ում հետ հանդիպել նստել, ում հետ հանդիպել նստել։ Տեսեք, տեսեք, մարդը ասում է, որ նման խնդիր կա, այնտեղից նույնիսկ պատասխան գոյություն չունի։ Պատասխան չկա դրա հետ կապված։ Այդ դրա ձևը չկա։ Դրա ձևը չկա։ Եկեղեցին արժեզրկում են այն մարդիկ, ովքեր որ սև շորերը քաշում են գլխներին, աչքերը եւ ականջները փակում են, նաև ձեր հարցերին, եւ ասում են դա մեր ներքին գործն է, թե ով է քեռակինը, թե ով է աղջիկը, ով ասում են դա մեր ներքին գործն է, երեխեք, ժողովուրդ, դա անձնական կյանք չի։ Այն որ մեկը, ով որ պաշտպանում էր կտրիչին, ներողություն, տուժում է իրանց պատճառով։ Այն մեկը, որ պաշտպանում էր կտրիչին, մի նկար էր դրել, հենց իր նկարներից, որտեղ իր դեմքին հարսի քող է դրած։ Այդ այն օրն է, երբ որ ինքը դառնում է կաթողիկոս, դա խորհուրդ ունեցող բան է, դա նշանակում է, որ իր կինը, իր հարսնացուն, իր անձնական կյանքը այլևս եկեղեցին է։ Բա չեք գալիս էս բաներից չեք հարցում, ու ստացվում է մարդ, ով որ բարձրաձայնում, ասում է, սենց խնդիր կա, բայց խնդիրը ինչու չեք լուծում, այդ մարդն է վնասում, հա։ Հիմա որ դուք հարցեր եք բարձրացնում ազգային ժողովի նախագահի դեմ կամ վարչապետի դեմ, դուք պետությանն եք վնասում, հա։ Չէ, դուք լրատվամիջոց եք, բացի լրատվամիջոցից Հայաստանի, այսինքն լռենք, ձև անենք, որ ոչ մի բան չի կատարվում, հա, վերջացավ։ Բայց դուք հարց տվել եք, չէ՞ արդեն։ Ոչինչ, երկրորդ անգամ։ Լավ, ոչինչ, Կան մարդիկ, ովքեր ասում են, որ մեր սխալն այն է, որ 2018-ին էս քայլերը չեն կարել, այսինքն դուք ունեցել եք ասում, կներեք։ Ձեր թիմում կամ ընդհանրապես քաղաքացիական պայմանա պատգամավորներ, մարդիկ, դե շատ վերացական եք ասում, ես ասեմ, ասեք ասում են սխալ է եղել այն, որ մենք այս գործողությունները չենք արել դեռ 2018-ին, երբ որ տեղի ունեցավ հեղափոխությունը։ Այսինքն այդ տեղեկատվությունների, ինֆորմացիան դուք ունեցել եք դեռ 2018-ին։ Ինչ ինֆորմացիա։ Ով ասեց ձեզ, որ ունեցել ենք մենք։ Երկրորդը ներողություն եմ խնդրում։ Բայց թույլ տվեք հարցը ավարտեմ նոր։ Դե նախ ինչ որ վերացական հարց եք տալիս։ Ուխտը խախտելու վերաբերյալ։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը իմանալով հանդերձ վեհափառի հետ լուսանկար էր հրապարակում, գրում էր սա պատմական լուսանկար է, վեհափառը եւ ընտրված նշված վարչապետը։ Այդ ժամանակ ձեր համար վեհափառը պատմական անձնավորություն էր, հիմա արդեն դարձավ կուսակրոնության ուխտը խախտած հոգևորական։ Դուք մտածում եք այդ հարցը, որ դուք տենց կառուցում եք, ձեր պատասխանը մեջը դնում եք, ես է պետք է գլխով տմտմ բացնեմ, ասեմ այո կամ ոչ։ Ես նախ ուզում եմ ձեզ հարցնել, ով է այդպես բան ասել, մեկ։ Եթե ձեր հարցը վերաբերվում է ընդհանուր առմամբ ինչի այն ժամանակ այո, հիմա այն ժամանակ ոչ, հիմա այո, եթե կրճատենք էլի այդ ձեր ելույթը, որ դուք ունեցաք, ձեր ցանկությունները, ձեր էմոցիաները, ձեր վերաբերմունքը դրեցիք դրա մեջ, բնավ չէ։ Մարդիկ նայում են, չէ, իրանց գնահատականը կտան։ Դա միակ, դա ես հիմա ելույթ եմ ունենում, դե ես դրա իրավունքը ունեմ, իսկ դուք դրա իրավունքը չունեք։ Դուք դրա իրավունքը չունեք։ Դուք պետք է հարց տաք։ Դուք հարցը տալիս եք հետեւյալ. արդյոք այն ժամանակ էդի նորմալ էր, հիմա նորմալ չի։ Այն ժամանակ, երբ որ հենց եկեղեցու ներսից բազմաթիվ մարդիկ գալիս էին եւ բողոք կար, հենց մենք որևիցե ձևով չենք ուզեցել մասնակցել, որովհետեւ չենք ուզեցել խառնվենք դրա մեջ եւ նման ինֆորմացիայի մեջ նույնիսկ չենք մտել եւ չենք խորացել։ Եւ չի եղել այդ ինֆորմացիան։ Այո, խոսակցությունները միշտ եղել են։ Այո, միշտ խոսակցություն եղել է, որ կտրիճ Ներսյանը երեխա ունի, միշտ այդ խոսակցությունը եղել է, բայց երբևիցե դրա մեջ չենք խորացել, չենք մտածել։ Բայց երբ որ, հա? Ինչու՞։ Բայց ինչի՞ Հիմա ելույթ չի դա։ Իհարկե, ես ասում եմ, չենք։ Հիմա ինչու, իսկ ինչի մի չգիտեմ, Փայլակ ջան, որ տեսնես Նիկոլ Փաշինյան հարցրու։ Չէ։ Մի րոպե, լսում եմ։ Դու երկու հարց ես դրել։ Ես ագրեսիվ չեմ, շու։ Իսկ գլխավոր Ինչ ա եղել, Սոնա։ Ասում եմ ինչ ա եղել։ Ինչ ա եղել, ինչ եմ Շատ ագրեսիվ եք։ Նարեկին կոպտեցիք, մեր Նարեկին չեմ կոպտել։ Նարեկին մի խառնեք։ Իսկական ես Նարեկի հետ ոչ մի Ձեր թույլտվությամբ ես իմ հարցը ուղեմ։ Իսկ գլխավոր դատախազության գործելաոճը դուք շոու չեք համարում։ Ինչ ա դա, որը, հա։ 2 տարի առաջ, 1 տարի առաջ Միքայել Սրբազանը հայտարարում է նույնը, ինչը որ հայտարարել է հիմա։ Այո։ Եվ գլխավոր դատախազը ասում է՝ արարքը հանցանք չէ։ Արարքը հանցանք չէ։ Մինչդեռ արդեն հանցանքի կրկնությունը նոր լույսի ներքո համարում է հանցագործություն։ Այ երեք որ չէ, տեսեք, այ երեք որ օրինակ լսեիք քննչական կոմիտեի ղեկավարին, ինքը ձեր հարցին պատասխանել է։ Հիմա ուզում եք նույն բանը ես կրկնեմ։ Ես ուզում եմ, որ դուք ասեք, քննչական կոմիտեի նախագահինը ես հիմնավորում չեմ համարում։ Դե նույն բանն էլ ես եմ ասում, գնացեք լսեք, երկրորդում եմ իր ասած։ Ասեք, մենք այն ժամանակը նախ մարդը վերահաստատել է, որ ինքը դա նկատի ունի։ Այսինքն, եթե քննչական կոմիտեի մոտ կամ դատախազության մոտ ինչ որ կասկած ա եղել, որ մարդ ես, միգուցե դե հիմա բանա, մարդը եկեղեցական է, կարող է ալիգորիաներով խոսի, կարող է դա նկատի չունենա։ Երբ որ երկրորդ անգամ ինքը կրկնում է եւ մասնավորեցնում, ասում է, չէ, իմիջիայլոց ես սա նկատի ունեմ, դատախազությունը եւ քննչական կոմիտեն եւ իրավապահները իրավունք չունեն դրան չարձագանքեն։ Երկրորդը, որ ասում եք, այն ժամանակ ասել է, այսինքն այն ժամանակվա իրավիճակը, այն ժամանակվա իրավիճակը եւ այսօրվա իրավիճակը, այն ինֆորմացիան, որը դուք ունեք, մենք ունենք, այն ժամանակ ու հիմա դա նույնն է, իհարկե ոչ։ Այսինքն նոր ի հայտ եկած ինֆորմացիա կա, նոր ի հայտ եկած, հետո ձեզ մի բան ասեմ, դուք վստահ եղեք, որ իմ նաև փորձից ելնելով, իմ մասնագիտական նաև բանից ելնելով, ես ձեզ վստահեցնում եմ մեկ հայտարարության վրա շատ դժվար է լինելու հետագայում դատարանում կամ որևիցե ձևով շարունակել։ Ես վստահ եմ, որ եթե ինչ ես ինձ ընդհատում, Շողիկ։ Չէ, ինչ, հա, ես չէի պատասխանել այդ հարցին, չէի պատասխանել, ինչ ես ինձ ընդհատում։ Իշխանության զավթում։ Այլևս չընդհատես ինձ։ Ես Շողիկի հարցը կշարունակեմ։ Չէ, դու մի Սամվել Կարապետյանը ընդհատես, է, նես չի որ Շողիկի նկատմամբ վատ վերաբերմունք ունեմ։ Տեսեք, բայց կարող եմ վերջացնել։ Այո։ Բայց չեք լսում, հա։ Չէ, պարզապես ճեպազրույցն է։ Հասկանում եմ, բայց միտքս կտրվում է։ Դուք հարց եք տալիս, ես միտքս շարադրում եմ, ասում եմ հաջորդ բառը բան պետք է ասեմ, մեկ էլ ընդեղից ինչ որ հարց ես տալի։ Ահա, միտքս Դժվար է մի հայտարարության հիման վրա։ Դժվար է մի հայտարարության վրա, եթե եթե ես ձեզ ասում եմ, եթե այլ հիմքեր չլինեն եւ այլ բաներ չլինեն, շատ դժվար է լինելու դատարանում նման մեղադրանքը պաշտպանելը։ Իսկ եթե հանցանք չէ, հարգելի, բայց ով արդեն որոշել եք, դուք արդեն որոշել եք, որ Սամվել Կարապետյանը կամ Աճապարյանը արդեն դատապարտվել են, 10 տարիով բանտ են գնացել, դատարանում, դատարանի ուժի մեջ վճիռ կա, մտած ինձ ասում եք, «Էդի ո՞նց ես տենց ասում»։ Ժողովուրդ, բան եք, ախր դուք բոլորդ կարդացած մարդիկ եք, տեղեկացված մարդիկ եք, մի իրադարձությունները եւ բաները մանիպուլյացիայի ենթարկեք։ Ասում եմ, հիմա ինչ կարգավիճակ ունի Սամվել Կարապետյանը, կասեք, Ինչ կարգավիճակ։ Մեղադրյալի կարգավիճակ։ Ահա, դա Կալանավայրում է, այո։ Վերադարձանք բանին, անմեղության կանխավարկածը, անմեղության կասկածյալը, նախ վերադարձանք անմեղության կանխավարկածին։ Մեղադրանք է Հարգելի ես, առաջադրվել, բազմաթիվ մարդկանց, նաև իմ բարեկամներին, իմ ընկերներին, իմ կուսակիցներին նման ձևով մեղադրանք հապացել ու բազմաթիվ գործեր կան, որոնք մարդիկ արդարացվել են։ Եթե չի լինի որևիցե հանցակազմ, ես ձեզ վստահեցնում եմ, որևիցե մեկը բանտ ուղղակի չի գնում Հայաստանի Հանրապետություն, չի գնում։ Ձեր բարեկամի դեպքում չի արդարացվել։ Ինչա՞, կարդարացվի։ Ես վստահ եմ, որ այդ գործը քանդվել է։ Ես վստահ եմ, որ քանդվել է այդ գործը, արդեն քանդվում է։ Բայց առաջինը իշխանությունն է խախտում։ Չկա դատական որոշում, անմեղության կանխավարկած չեք հաշվի առնում եւ միանգամից Ոնց չենք։ Տեսեք, միանգամից որակում եք, որ ահաբեկչություն է տեղ ունեցել, նրանք ահաբեկիչ են, չեք դուք դատապարտում, լսեք, լսեք, չկա տենց բան, չկա տենց բան, ախր սխալ եք ասում։ Հիմա լավ, մի հատ ձեզ հարց տամ, չէ, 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 ես նոր խոսում էի դրա մասին, որ դրանք քաղաքական գնահատականներ են եւ քաղաքական արձագանք է։ Հիմա, երբ որ նման ինֆորմացիա է դուրս գալիս, երկու հոգի պատի տակ գյուլ ենք, այս անասուն, հա՞։ Լսեք, լսեք, երկու հոգի պատի տակ գյուլելը, ինչից ուզում ես կդրի, այդ երկու հոգի պատի տակ գյուլելը։ Ոնց ուզում ես կդրի։ Լսեք, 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 դրա համար մենք հետևություն ենք անում եւ եզրակացություն ենք անում այն ինֆորմացիայի հիման վրա, որը որ մենք ունենք, հարգելի ես։ Այն ինֆորմացիան, որը որ ես չունեմ, ես չունեմ եւ դրա մասին չեմ խոսում, բայց ասել երկու հոգու պետքա տանել պատի տակ գյուլել, բարեկամներին էլ փոխհատուցում տալ, իրանք էլ ուրախ կլինեն, այս նախադասությունը յուրաքանչյուր նորմալ մարդ, որ լսում է, ցույց մնալ չընդհատես ինձ։ Ով լսում է, իր գնահատականն է։ Երբ որ ասում է ավտոբուսները պետքա վառենք, երբ որ ասում է ցանցերը, բանը, հոսանքի լարերը պետքա վրեն սալուտ տրակացնենք, երբ որ այս բաները դու համադրում ես, դու գալիս ես ինչ-որ եզրակացության, բայց մարդուն բանտ տանելու համար, որպեսզի ինքը ոչ թե ուղղակի ինչ-որ կարգավիճակ ունենա, այլ մեղավոր ճանաչելու համար արդեն գալիս է դատարանի վճիռի փուլը։ Այստեղ դատարանի վճիռ կարող է կայացնել միայն դատարանը։ Իսկ մինչ այդ դուք էլ գալիս եք ինձ ասում եք, բա որ դուք էսի վերցնում եք, սենց եք անում կամ չգիտեմ, հարցում եք, սա կոռուպցիա է, թե կոռուպցիա չի։ Ստացվեց, որ դուք ինձ դատապարտեցիք այլևս կոռուպցիա կամ որևիցե մեկի, այդ ո՞ց է տենց ստացվում, դուք իմ կամ որևիցե մեկի անմեղության կանխավարկածը ձեր նշած ձևով կարողանում եք խախտել ձեր տրամաբանության մեջ, ես չեմ կարող ասել, որ ենթադրենք, երբ որ երկու հոգու պատի տակ ուզում են գյուլեն, դա տերորիստական ակտ է, լուրջ։ Լավ, դուք այդ որ գալիս եք կոռուպցիայից խոսում եք, տեսնում եք ինչ որ մեկի հետ կոռուպցիա։ Փաստերը ներկայացնում ենք, հիմա Լավ, դրա համար 15 հատ դատ ունեմ ձեր դեմ։ Պարոն Սիմոնյան, պետք է խոսքը ավելի հիմնավորված լինի։ Ներողություն եմ խնդրում, ես դրան արդեն պատասխանել եմ։ Ես դրան պատասխանել եմ։ Հարգելի ես, Ձեր թիմակիցները դեռևս երբ Բայց պատասխանել եմ։ Ես ուրիշ բան եմ հարցնում, դուք չեք Դե ասա ուրիշ բան ես հարցնում, ես չես կռվանում։ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը երբ դեռ գտնվում էր Էջմիածնում, ձեր թիմակիցներն արդեն գրում էին, որ կալանավորվելու է, բա ինչ անելու 2 ամսով, կոնկրետ Վահագն Ալեքսանյանը։ Հետո Նիկոլ Փաշինյանն էր ժամկետով գրում, թե ինչքան է կալանավորվելու, իհարկե իր խոսքերը չմեջբերեմ, բայց հետն էլ ասում էր, թե խի են նեղ սրտում, որ այդքան կալանավորվելու է, չակերտավոր կնոջ կարիք կունենա 2 ամսում, դրա համար նեղ սրտած են։ Այս արդեն դատական իշխանության վրա որոշակի ճնշում չի, երբ որ անգամ կալանքի ժամկետն են հրապարակում։ Ես համարում եմ, որ դա քաղաքական խոսքի ժանր է եւ քաղաքական գործիչները, բոլոր քաղաքական գործիչները, սկսած ընդդիմադիր քաղաքական գործիչներից վերջացրած ընդդիմադիր քաղաքական գործիչ լրագրողներից նման հայտարարություններ անում են։ Անում են դա իրենց հարցերի մեջ, անում են դա ամբիոնից ելույթ ունենալուց, անում են դա այստեղ։ Եթե որևիցե մեկը ինչ որ խնդիր ունի այդ բանի հետ, հարգելիներս, դիմեք դատարան։ Ինչի՞ է մեջներիցդ ամենաօրինապաշտը ես եմ, ինչի՞ ես 28 թե 32 հատ հայց ունեմ, դուք չեք անում։ Թե ձեզ դեռ է տալիս դրա մեջ չմտնել։ Ինչի՞ չեք, չէ, ես եմ ձեր դեմ տվել, ոչ թե ես եմ նախաձեռնել։ Ա, շատ անհանդուրժող եմ, այո։ Նարեկ ջան, լսում եմ ձեզ։ Քննարկվում է հեծի հարցը, ինչ է իրոք։ Հեծի հարց չի քննարկվում։ Չէ, օրենքի նախագիծ, որով հեծը ազգայնացվել է։ Տենց չի ձևակերպումը, բայց հասկանում եմ ինչի մասին եք խոսում։ Հիմա սխալ ես ասում։ Կառավարման Ապրիր ուզում։ Անում ես։ Մեկը գիտի, մեկը չի գիտի։ Խնդրեմ, Նարեկ ջան։ Հիմա այսինքն երբ օրենքը արդեն ընդունվեց, հա, պետք է արդեն Չեն քվեարկել։ Հա, երբ որ ընդունվի, հա, կներեք։ Դուք էլ ինձ մի ընդհատեք, Հա, ներողություն, մեղավոր եմ։ Ձեզնից ինչ պիտի սովորեմ, խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, եթե արդեն օրենք սկսի գործել, հա, նախ դա անհապաղ է ուժի մեջ մտնելու, թե ոչ, կխնդրեմ դա հստակեցնել, եւ հենց ուժի մեջ մտավ արդեն պետք է ներկայացուցիչ ունենա պետությունը, թե ոչ։ Թե պետք է սպասի, ինչպես պարոն Վարդանյանը նշեց, խնդիրների դեպքում արդեն կառավարմանը միջամտեն, թե կսպասեք ինչ որ խնդիր լինի, նոր միջամտեն։ Օրենքը ուժի մեջ կմտնի քվեարկությունից անմիջապես հետո։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, անկեղծ ասած, չգիտեմ ոնց կլինի, այսինքն կառավարիչ միանգամից կնշանակվի, թե ինչ որ ոնց որ պարոն Վարդանյանը ասաց, այդ տրամաբանության մեջ կն, չգիտեմ։ Իսկ դուք ինչ եք կարծում, Քնար ջան, չեմ լսում։ Դուք ինչ եք կարծում, կա անհրաժեշտություն, որ օրենք ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո արդեն պետական կառավարիչ, հա, այսպես նշանակվի, թե ոչ։ Ես կարծում եմ, որ անհրաժեշտություն կա, եւ ես տեղեկություններ ունեմ, չգիտեմ որքանով են հավաստի, բայց ես տեղեկություն ունեմ, որ ներսում մարդկանց ստիպում են մասնակցել տարբեր միջոցառումների, եւ ամսի 4-ին ասել են, որ ամսի 4-ին երթ է լինելու, եւ էլի պարտադրել են հեցի աշխատակիցներին, որպեսզի իրանք մասնակցեն։ Չգիտեմ, անկեղծ ասած, չգիտեմ։ Հա, տենց ինֆորմացիա ունեմ, ու պետք է ասեմ, որ ուզում եմ կրկնել, առիթը օգտագործելով, ուզում եմ կրկնել վարչապետի ասած ազգային ժողովում, հարգելիներս, այդ բոլոր մարդիկ, ովքեր նման բան են ասում եւ նման բան են առաջարկում, դրանք առնվազն գործից ազատվելու են, օրենքը ընդունվելուց հետո նոր կառավարիչ նշանակվելու պարագայում դրանք պատասխանատվության են ենթարկվելու։ Նախապես գնացում եք կառավարիչ։ Մի հարց ես կարող եմ տալ կրկին վերադառնալ։ Հաշվի առնելով մեր հին ծանոթությունը, խնդրեմ։ Պարոն Սիմոնյան, երեկ վարչապետը Սաղը թե կտա, գեփ ա եղել, որ ես հարցի չպատասխանեմ, գնամ։ Երեկ վարչապետը նաև ասաց այդ նույն խնդրի հետ կապված, որ որպեսզի այդպիսի իրավիճակ չլինի, որ Հայաստանի քաղաքացի չհանդիսացողները Հայաստանում այդպիսի պրոցեսներ գեներացնեն, հնարավոր է նաև օրենսդրական ինչ-որ փոփոխություններով այդ հարցը լուծվի։ Այդ միտքը առաջին անգամ հնչեցրեց, թե արդեն կա այդպիսի ինչ-որ քննարկումներ, կոնկրետ քննարկում այսպես։ Չկա այդպիսի քննարկում, դեռ ինքը առաջին անգամ է Վերադառնալով բացահայտման Կգամ, ստեղ եմ, տեղ չեմ։ Պարոն Սիմոնյան, ինչ եք կարծում, խմբակ, որը նախապատրաստում էր ահաբեկչություն ըստ քննչական մարմնի, հարգելով բոլորի անմեղության կանխավարկածը, զանգվածային անկարգություններ եւ իշխանության յուրացումը, ըստ ձեզ ունեցել է արդյոք քաղաքական հովանավորներ, արդյոք այդ հովանավորների շարքերում նախկին երկու նախագահներն են, գուցե նաև արտերկրյա հովանավորներ կան։ Ես ոչ մի բան չեմ բացառում։ Ես ոչ մի քաղաքական մեկ կենտրոնից վերադրվել է, բացառում եք թե ոչ։ Մենք քաղաքական, այսպես ասած, բաժանումների խաչմերուկում ենք Հայաստանի Հանրապետությունը մշտապես գտնվել։ Ղարաբաղյան ամբողջ պրոցեսը նման շահերի համար օգտագործվել է։ Մենք հիմա կանգնած ենք բանի մոտ, հա, հոկտեմբերի 27-ի զոհերի հիշատակի նվիրված հուշարձանի մոտ, գալիս ենք հոկտեմբերի 27-ին, դուք էլ բոլորդ լրագրողներդ գալիս եք հոկտեմբերի 27-ին, Ստեփան Դեմիրճյանից եք հարցազրույց վերցնում, Տիկին Բախշյանից եք հարցազրույց վերցնում եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը բնական է ունեցել է նույն խոսակցության շուրջ է եղել։ Այս խոսակցությունը, որը որ հանրության մեջ կա այսօր, այդ խոսակցությունը եղել է այդ տերորիստական ակտը անելուց առաջ, երբ որ Վազգենը Մեղրիում ասել է, որ բանը, որ ասել է, որ Մեղրին Երևանում է պայթելու, երբ որ այդ ներքին խնդիրներն են եղել, եւ այս էլի մարդիկ են եղել, որոնք ասել են դե Նայիրի Հունանյանի վճիռը չկախեք, ասում ինքը տերորիստ է եւ այլ եւ այլ։ Այս նույն բաների մասին է խոսքը, եւ ես ոչ մի բան չեմ բացառում, ոչ մի բան չեմ բացառում, անկեղծ, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի։ Ես իմ անձնական կարծիքն ունեմ նաեւ հոկտեմբերի 27-ի հետ կապված, որ թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը ամենայն հավանականությամբ իմացել են պատրաստվող բանի մասին։ Ամենայն հավանականությամբ Սերժ Սարգսյանը լինելով սուպեր նախարար, ես բացառում եմ, որ խի դե ոնց է ստացվում, որ այդ օրը ինքը ստեղ չի եղել։ Ես բացառում եմ այդ բան։ Ես որևիցե ապացույց ցավոք սրտի չունեմ, ես այն ժամանակ 19 տարեկան, 20 տարեկան տղա եմ եղել, բայց այն ժամանակ եթե հնարավորություն լիներ, այն տեխնիկական հնարավորություններ լիներ, որոնք որ այսօր կան, Իրանք վստահ եմ, 100% վստահ եմ կիմանային, բայց էլի եմ ասում, շատ հնարավոր է, որ էլի իմացել են։ Ուղղակի իրավիճակը ձեռ ա տվել։ Չեք հիշում հոկտեմբերի 27-ից առաջ ինչ խոսակցություններ կային, որ Ռոբերտ Քոչարյանը անգլիական թագուհու կարգավիճակ ուներ Հայաստանի Հանրապետությունը, որտեղ ամբողջ իշխանությունը կենտրոնացած էր Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի ձեռքում։ Ախր Վազգեն Սարգսյանի ու Կարեն Դեմիրճյանի բացի ազդեցիկ քաղաքական գործիչ ելնելու, բացի կշիռ քաղաքական ունենալուց, իրանք մի հատ ուրիշ սուպեր բան ունեին, իրանք ժողովրդի աջակցությունն ունեին։ Այդ իրավիճակում Ռոբերտ Քոչարյանը կամ որևիցե մեկը ոչ մի բան չէին կարող անել։ Ու այո, ես կարծում եմ, որ նման բանի շուրջ խոսակցությունները այսօր էլ են եղել, այսօր էլ են փորձել, եւ Բագրատ Գալստանյանն ա, թե Վազգեն ինչան ա, չգիտեմ, մի խոսքով ասում, он же Գրիշա, он же Ժոռը, կարևոր չի ինքը ինչա, ասենք դա այդ կերպարը իր հարցազրույցների մեջ Ջեբեջան Հռիփսիմեին եւ մնացածին ինքը իր հարցազրույցների մեջ նույնիսկ ակնարկում, ասում է դե կանենք, անում ենք, էլի իրար, բայց պարզ էր, չէ՞ որ քաղաքական։ Ժողովուրդ, մենք ինչի վրա ենք զարմանում։ Մենք ասում ենք ինքը քաղաքական դիակ է։ Բոլորս ասում ենք, ես էլ ասում եմ իրան թողնելու ենք փողոցում, ինքը կոշիկի պես մաշվի։ Պարզ էր, չէ՞ որ քաղաքական պրոցես ինքը չի կարողանում գեներացնել։ Եվ պարզ էր, որ ասենք այն իր վստահությունը, որ գնում էր ընդդիմադիր լրագրողների մոտ, ասում էր, հեսա էս ենք անելու, էն ենք անելու։ Հետո դրան ավելանում է, մենք մեր ձևերով կանենք, եթե քաղաքական գործիչները, քաղաքական գործիչ կանենք, ասել է կմասնակցենք։ Կմասնակցենք, հա, դե հիմա կտենանք էլի, հիմա օրագրի մեջ, օրինակ Աճապարանի մեջ, օրագրի մեջ գրած է ինքը Սամվել Կարապետյանի հետ երբ է հանդիպել, դե որ թիվն է։ Հերթով, կարող է, չեմ բացառում։ Ամեն ինչ կարող է, ես իմ կարծիքն եմ ասում, ես ասում եմ իմ քաղաքական գնահատականը։ Նորից եմ ասում, կարող է պարզվի, որ սուրբ են իրանք, բան չունեմ ասել, կսրբանան, հարց չի։ Բայց ես իմ կարծիքն եմ ասում։ Այս Իլերումն հարցի, այսինքն չեք բացառում, որ ես ոչ մի բան չեմ բացառում, ոչ մի բան, ոչ մի բան չեմ։ Լսեք, ես ուզում եմ ձեզ հիշացնել Վազգեն Մանուկյանին, որ ասում էր դե ռոմանտիկների բան, մի խումբ ռոմանտիկներ։ Լսեք, բանը դաշնակցական են, ոնց է դրա անունը, չեմ կարող, Հրանդ Մարգարյան, Հրանդ Մարգարյանը, ասենք, ես չեմ, ինձ զսպում եմ, որպեսզի վատ բառեր չասեմ, հա։ Հրանդ Մարգարյանը, որ չխոսաս Սոնա, այդ կլսես։ Հրանդ Մարգարյանին, որպեսզի վատ բառեր չասեմ, այդ ինչ էր ասում։ Ասում է հոկտեմբերի 27-ը դա պորտկում էր եւ տենց պորտկումներ կարան լինեն, ու ասում է մի հատ էլ օրինակ բերում են խեղճ չակերտավոր, վատ իմաստով չեմ ասում, էլի լրագրողը, որը որ չի հասկանում, Դավիթ, եթե չեմ սխալվում, չհասկանալով ինչն է, ասում է մարտի 1 էր, չէ, չէ, ասում է նոյեմբերի 9-ն էր, որ մտել էին Արադ Միրզոյանին էին սպանում եւ այլն։ Այդ մարդիկ դրա մասին գրեթե բաց է բաց խոսում են, գրեթե բաց է բաց խոսում են։ Հիմա եկել են, բայց ինչ գիտեք, որ այդ երկու հոգի գյուլելը բանա, մոնտաժված չի։ Երկու հոգի գյուլել Հայաստանի Հանրապետությունում ոչ մեկ իրավունք չունի, ոչ մեկ, ոչ մեկ, ոչ մեկ։ Իշխանությունը խիստ անհանգստացած ու վախեցած է հիմա բան։ Ումից։ Այ այս Իհարկե անհանգստացած եւ վախեցած է, որտեղ Հայաստանի Հանրապետության անվտանգության մասին է խոսքը։ Այտենց իրավիճակներու ստեղծելով այն նկարագրած, լսեք, այն նկարագրած, Ռուզան ջան, իհարկե, այն նկարագրած իրավիճակները, որոնք որ նկարագրված էր, եթե իրականություն լիներ, դա նշանակում է քաոս, իրանք հենց այդ բառն էլ օգտագործում են։ Իսկ պետական մակարդակ, որ պետությունը գոյություն չունի, ասենք դուք ինչ գիտեք, որ ենթադրենք, չգիտեմ, ինչ որ մի ինչ որ ուժ չի գա եւ չի ասի եւ վերջ, այսօր շվանից մենք ենք իշխանությունը ստեղ, կառավարությունը մենք ենք, դուք պետականություն այլևս չունեք։ Դուք վստահ եք, որ ենթադրենք ինչ որ տեղից ինչ որ զորք չի մտնի, զբաղեցնի պետական այդ իրավիճակի շարունակական բոլորին, շարունակական դեպքում, երբ որ բոլոր քաղաքներում պայթուններ են, երբ որ ոստիկանությունը չի կարողանում դուրս գա իր տեղերի այդ ֆունկցիան իրականացնի, փողոցները փակ են, շապօգնություն չի աշխատում, բանակը բնականա կատված է հարա, ժողովուրդ, այդ նշանակում է, որ յուրաքանչյուր թշնամի, յուրաքանչյուր հակառակորդ կարա մտնի գրավի յուրաքանչյուր տարածք եւ յուրաքանչյուր խումբ կարա գրավի մի քանի, լսի, գերագնահատում են, որտեվ իրանք այնքան չկան ու չեն կարող լինել, փառք Աստծո, որ նման բան անեն, բայց այն բանը, որ իրանք փորձելու են, Նայիրի Հունանյանը չկարողացավ մինչև վերջ անի, բայց դրա պատճառով մարդկանց մտան ստեղ գնդակահարեցին։ Հետո ինչ, եկեք թե չէ գերագնահատենք։ Ասում եմ, Հրանդ Մարգարյանը, այն մնացած բոլոր մարդիկ, ովքեր որ Սամվել Կարապետյան, այն մնացած բոլոր մարդիկ, ովքեր որ նման բանի մասին էին խոսում, Աստված մի հարասցե, որ տենց մի բան էլ լիներ, գալու էին աչքի ճպճպացնեին, ասեին մենք դա նկատի չունենք, լուրջ եք ասում, լուրջ եք ասում, հա։ Լավ, Ալենը չի, Նիկոլ Փաշինյանը չի, մյուսը հարցը չի։ Ես մի անգամ Արծվիկ Մինասյանին ասել եմ։ Մի անգամ Արծվիկ Մինասյանին ասում եմ, պարոն Մինասյան, շուտվա խոսակցություն եմ ասում, ինչ որ խոսք գնաց, հիմա բառացի չեմ հիշում, ասեցի սենց բան խոսում են, սենց բան, ասեց, պարոն Սիմոնյան, ես ինչ ես ասում, ասեց, դա նշանակում է, ասում է, հարցը դուք չեք, դա նշանակում է պետության դեմ քայլ անելու եւ պետականության անվտանգության, ասենք Արծվիկ Մինասյանը օրինակ այդ բանը հասկանում է, ինձ դա ասել է առնվազն։ Բա դուք չեք հասկանում, որ դա Ալենի, Նիկոլ Փաշինյանի, չգիտեմ, Արարատ Միրզոյանի, Պապիկյանի դեմ չի, դա մեր երկրի դեմ արած քայլ էր։ Պարոն Սիմոնյան, օգտվելով առիթից, որ մեր Չէ, շատ ես օգտվում, շատ ես օգտվում, այլ հարցեր կան։ Սոնա, խնդրեմ։ Մի րոպե, մի րոպե, սենց հերթով։ Գրեթե ամեն օր Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառում է անում ու հստակ ասում է, որ վեհափառը պետք է հեռանա։ Ա, ինչից հա։ Հա, ամեն օր ասում է։ Հիմա իշխանությունը ինչ պլան ունի կոնկրետ։ Եկեղեցի իշխանություն հարաբերությունները կարգավորվելու են, մինչև վերջ գնալու եք, հասնեք մինչև կալանավորման, որովհետև տեղեկություններ կան, որ սրբազանները պետք է կալանավորվել, շարունակվել է։ Ես խնդրում եմ։ Ինչի եք պատրաստ։ Ես խնդրում եմ, հորդորում եմ, եկեք մի քիչ առաջ գնանք, էլի արավ ինձ վառում է։ Ես խնդրում եմ, հորդորում եմ Կտրիճ Ներսիսյանին հնարավորինս արագ լքի իր այդ կարգավիճակը, որը հիմա բռնացել է։ Խնդրում եմ, առաջարկում եմ անել։ Ինչքան երկար տևեց այս պատմությունը, այնքան այս պատմությունը իրան, մեր երկրին, մեզ բոլորիս ձեռնտու չի լինելու։ Վերջը լինելու է նույնը, ինքը լքելու է այդ տեղը։ Խոսքը ժամանակի մասին է եւ խնդրում եմ, նորից եմ ասում, խնդրում եմ, թող շատ բան չանի, խնդրում եմ, թող լքի։ Ուզում եք ասել, որ Ռուզանա ջան, ես ածի հետ ինչ կապ ունեմ, դուք խանգարում եք ինձ, դուք խանգարում եք ինձ։ Նույնը ինչ, այսինքն վերջին դրվագը մենք տեսանք ԱԱԾ-ով գնացին։ Հարգելիս, բայց այդպես ԱԱԾ-ով չգնացին, չէ՞ որ ասում եմ, էլի այն անեկդոտը հիշեմ, որ դու ոչ մի բան չէիր արել, տենց քեզ ասացին, ուղղակի դե։ Գալիս էր քնչը։ Լավ, ես տեսա ոտքով ոնց էր գալի, ոտքով գալացող մարդը Գյումրիից չի գնում երկու օր թաքնվում վեհարանում, հետո Լավ, մեկ ամիս առաջ Ստեղ, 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 այդ հեռախոսը հեռու տար։ Հեռու, հեռու։ Պարոն Սիմոնյան, ինձ հետաքրքիր է, դուք գլխավոր դատախազից գրություն ստացել եք Դեռ ոչ, դեռ ոչ։ Դեռ ոչ, այսինքն, բայց ձեզ ասել են գալու են նման։ Իսկ կալանավորումն էլ է լինելու։ Չեմ կարող ասել, կստանամ նոր։ Բայց քրեական հետապնդման մասով գիտեք, որ ես տեսնես, հա, այդ բանը սպասում եմ, որ Իսկ դա լինելու է հուլիսի 4-ին եւս մեկը ստացվում է տեղեկությունները։ Չեմ, չեմ լինի, չեմ չստանամ։ Պարոն Մինասյանի մասով կբացատրեք, պարոն Սիմոնյան, վերջը ինչ փուլում է, որ չի Լավ, լավ, շատ լավ փուլում է, շատ լավ, շատ բարի փուլում է։ Իրենք են էլի առաջարկել հետ կարած։ Չէ, կքննարկվի, չէ, դատախազությունը պետք է պատրաստ լինի։ Պետք է պատրաստ լինի, մենք օրենք ենք փոխել, գիտեք, մենք հնարավորություն ունենք հատուկ դրա համար արտահերթ անենք, դրա կարիքը կլինի։ Պարոն Սիմոնյան, եւ նորից ձեր ասածի մասով։ Ալեք ջան, կգամ, հեսա նայեք վերջացնենք։ Պարոն Սիմոնյան, դուք որ նշում եք, պետք է կաթողիկոսը հեռանա եւ եթե չէ։ Խնդրում եմ, ասացի խնդրում եմ։ Ինչ, հետո ինչ, չի կատարում ձեր հայեցակը։ Դա այն չի կարող։ Դե բա ժողովուրդ չի կարող, որովհետեւ ես որպես հավատացյալ մարդ, որը որ ես, որը որ մկրտված է հայ առաքելական եկեղեցում, որը որի համար հայ առաքելական եկեղեցին սրբություն է, ես չեմ ուզում, չեմ կարող հանդուրժել նման բանը եւ չեմ ուզում, չեմ ուզում, որպես քաղաքացի, որպես չեմ մտածել, ցավում եմ, պայքարելու եմ, համոզելու եմ, այն ինչ որ անում է վարչապետը, օրինակ, վարչապետը ինչ անում, ամեն օր, ամեն օր բացատրում է, ամեն օր ցույց է տալիս ճանապարհը, ամեն օր, ամեն օր։ Դե կապրենք կտենանք։ Ինչ ես վրազում։ Մեթոդները կփոխվի Բացի Արթուր Սարգսյանից։ Փոխվավ չէ մի օր։ Սերժը ինչքան վաղ դուրս էին գալի միտինգ էինք անում։ Ռոբերտ Քոչարյանը ինչքան վաղ դեռ չէր տա։ Այսինքն կաթողիկոսը դեռ 10 տարի ունի։ Չեմ կարծում։ Չեմ կարծում։ Բացի Արթուր Սարգսյանից, մի րոպե, մի րոպե, չգիտեմ, Ալեք ջան։ Եվ այս այն նշած մարդկանց հետ կապված գիտեմ, որ պիտի գա, պիտի գա։ Ասեմ, բացի Շողիկի ասած մարդկանցից որևիցե այլ մեկի մասին ինֆորմացիա չեմ։ Այս ենթադրյալ հեղաշրջման փորձից մասին հայտարարելուց հետո արդյոք բարձրաստիճան պաշտոնյաները իրենց անվտանգությունն ուժեղացրել են։ Չէ, ցավոք սրտի, բայց կարելի է։ Դե որովհետև վտանգավոր է։ Չէ, որ ասում եք չէ, ասում Դե չէ, ավելի չէ, չգիտեմ, խի չեն կարող, չգիտեմ։ Բայց դուք կարծում եք, որ անհրաժեշտություն կա։ Լսի, ես ընդհանուր առմամբ նեղսրտում եմ իմ շուրջը պտտվող մարդկանցից, որովհետև անձնական տարածք չունեմ առնվազն, բայց չի արվել հիմա, չգիտեմ։ Հա, երթի մասին ի դեպ Բայց դուք ձեզ վտանգ զգում եք։ 4-ին ժամը 6 Տենում եք, որ ինֆորմացիաներս ճիշտ է։ Citizens-ի այգում են ասում, ժամ առաջ էր հրապարակվել։ Դե ես հիմա ես ուրիշ տեղից եմ։ Բայց դուք վտանգ զգում եք ձեր անձի հետ կապված։ Ինչի՞ պետք է չզգամ։ Ասենք քեզ թվում է ինձ չեն սպառնում։ Իսկ այդ վտանգի հետ կապված ինչ քայլեր եք անում։ Որ քեզ ամեն շաբաթ ինչ որ մեկը անծանոթ բանից, էջից կամ թեկուզ բաց էջով սպառնա, ֆիզիկական վրա, հետո պլանը լինի, որտեղ որ գրավում են հիմնական շենքերը, երկիրը քաոսի է վերածվում, մարդիկ են գյուլվում եւ այլն, դու չէիր անհանգստանա, իհարկե կանհանգստանա, մարդ ենք բոլորս։ Իշխանականներին հարցեր տալու համար ինձ այս վերջին մի քանի տարում 10 օրը մեկ գրում են քեզ որտեղ տենան գլուխը ջարդելու են։ Չես անհանգստանում։ Չէ, որովհետեւ հələ որ եթե նման դեպքեր լինեն, Այս ում միկրոֆոնն էր։ Այս ում միկրոֆոնն էր։ Որ մի ասես Bluetooth-ն է։ Ինքը ես ասել եմ, ոստ տալով տեղից հեռացել եմ այդ։ Պարոն Սիմոնյան, քանի որ ասացիք Երեխեք կավարտենք։ Կարեն Դեմիրճյանին է սպանել, ինքին գործ, ես ազգային ժողովի նախագահ եմ, ինքն էլ էր գոր ազգային ժողովի նախագահ, Արադ Միրզոյանին էլ ծեծել են այնքան, մինչև մտածել են, որ մահացած է, չգիտեիր։ Գիտեի։ Բա ինչ ես ասում։ Հետևում եմ, բայց մինչև օրս հենց ձեր իրավապահ համակարգը Լավ չես հետևում, արդեն մի քանի հոգի ձերբակալվել է։ Ձերբակալված չկա, սպանության փորձով ընդամենը երկուսն են։ Տեսանյութերում հազարավոր մարդիկ են երևում։ Ես համաձայն եմ, որ դա խնդիր է։ Ես համաձայն եմ, որ ես քո հետ համաձայն եմ, թող ջանասիրություն ցուցաբերեմ։ Համաձայն, պետք է այդտեղ վիճեի քո հետ։ Բա ինչ կա։ Այլ հարցեր։ Պետք է հեռանա Մեկը հայտարարեց, որ տեղի ունեցողը հայ-ռուսական բարեկամական հարաբերություններին է հարվածում։ Նախ ընդհանուր առմամբ ինչ կապ ունի տեղի ունեցողը հայ-ռուսական հարաբերությունների հետ եւ ինչպես է այս ձերբակալությունները հարվածում դրանց։ Դե երևի իրանց դեգեներատ հաղորդավարների ծրագրերն է նայել եւ տենց տպավորություն է մոտս բան եղել, որ սա իրոք հարվածում է հայ-ռուսական հարաբերությունները եւ իրոք իրանց այդ դեգեներատ հաղորդավարների ելույթները իրոք վրդասում են հայ-ռուսական հարաբերությունը։ Մենք ունեցել ենք շատ լավ այց, իմ գործընկեր Մատվիենկոյի այցը Հայաստանի Հանրապետությունում, ռեգիոնների ղեկավարների, սենատի անդամների շատ լավ այց ենք ունեցել, շատ անկեղծ։ Ու հիմա այդ մարդիկ, որովհետև ամեն ամիս, չգիտեմ, Սամվել Կարապետյանը կարող է ուրիշ մարդ, չգիտեմ, ծրարով մի 30-50 հազար դոլար փող ա տվել, հիմա իրանք ասում են, որ դրանք իմ ընկերներն են, էլի, ում փող ա տվել, հիմա իրա ընկերներն են, ում հարսանիքին կանչել ա, երգել են, էլի իրա ընկերներն են, բան, տենց այդ մարդկանց, հիմա դրանք դուրս են եկել ի պաշտպանություն, թող ռադները քաշեն, վեր են գնեն, իրանց գործով զբաղվեն եւ մեր երկրի ներքին գործերին չխառնվեն։ Դրանք հակառակ էմոցիա են առաջացնում։ Իմ մոտ չէ միայն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ, ասում եմ, թող բերանները փակեն, ռադները քաշեն։ Ու ես համարում եմ, որ մենք շատ լրջորեն այս բաների հետևանքով պետք է արդեն քննարկենք ռուսական հեռուստաալիքների հեռարձակումը դադարեցնելու հարցը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այդ մանկուրտների, կապիկների ծրագրերը վաղուց փակված են Հայաստանի Հանրապետություն, իրancs մուտքը Հայաստանի Հանրապետություն փակված է, բայց եթե պետական ալիքները իրանց թույլ են տալի խառնվել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի մեջ, միգուցե մենք էլ պետք է նույն ձևով արձագանքենք, առնվազն փակենք իրանց մուտքը մեր հանրության բնակարաններ, որովհետև եթե փակում ես, ասում եմ, այդ որոշ դեգեներատների բաները, մանկուրտների բաները, այդքան է ճիշտ ծրագրերը, բայց դրանք ոնց էլ լինի, բանի, ինչ որ այլ ծրագրի մեջ, ինչ որ կտորներով ցուցադրելով, էլի սողոսկում են եւ մեր Հայաստանի Հանրապետության ժողովրդի առնվազն նյարդերի վրա ազդում են։ Այլ հարց է, որ մեզ ինչ որ ձևով օգուտ է տալիս, որտեղ երբ որ հեքիաթներ են պատմում, որ Հայաստանում ԱՄՆ-ի, չգիտեմ, սպեցնազը ազգային ժողովում էր կամ կառավարությունում էր կամ ինչ որ բան, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գիտի, չէ, Հայաստանում ինչ է կատարվում, հասկանում են, որ սուտ են ասում, բայց մեկ այլ հարց է մեր երկրի անվտանգությունը, կամ Հայաստանի Հանրապետության պետական գործերին պետքա չխառնվեն, կամ ներողություն եմ խնդրում, իմ անձնական կարծիքն է, որ պետք է այդ հարցը քննարկենք։ Լավրովն էր նաև մտահոգություն հայտնել։ Լավրովին իր գործընկերը պատասխանել է, ես ավելացնելու բան չունեմ։ Չասեցիք Ֆրանսիայի նախագահը չէր խառնվում Հայաստանի գործերին, որ երբ որ աջակցություն էր ցույց տալիս։ Ասում էր Հայաստանում ապակայունացնելու այդ փորձերին համերաշխություն են հայտնում։ Հիմա որ ես ասում եմ կամ որևիցե մեկը ասում է, լսեք, Մակրոնը չէ, չի խառնում, որովհետև ասում է տերորիստական ակտի մասին տեղեկություն կա, մի արեք, որտեվ դա անվտանգությանը կվնասի, եթե թարգմանենք կարճ լեզվի, հա, դա նորմալ բան, ես է կարամ ասեմ, որ երբ որ որոշ երկրների ներկայացուցիչներ խառնվում են մեկ այլ երկրի կամ տերորիստական ակտեր, դա պետք չի կարելի, դա ինչ է, ժողովրդավարության մասին խոսակցություն։ Չէ, չէ, չի համարվում։ Պարոն Սիմոնյան, ասացիք, որ Գարեգին Բն Կտրիչ Ներսիսյանը միևնույն է հեռանալու։ Հետաքրքիր է, Վազգեն Գալստանյանի եւ Միքայել Աջափահյանի ձերբակալությունից կալանավորումից հետո Գարեգին Բն փորձել է կոնտակտի դուրս գալ, կապի դուրս գալ իշխանության հետ։ Ես կարծում եմ իշխանության հետ կապի մի ձև կա։ Իշխանության հետ կապի մի ձև կա։ Հանրորեն դուք հարգելի լրագրողներ, լավ, դուք այդքան անզոր եք, կներեք այս բառիս համար, չեք կարողանում այդ հարցի պատասխանը գտնեք։ Ընդհանրապես, ես տեսնում եմ, մենակ փայլակ ուր է գնաց, փայլակներ, հա, հարց եք տալի, ասում եմ, լալահարաջ դենով ամեն ինչից խոսում է, բացի հարցին պատասխանելուց։ Հարցրեք, ասեք, եղբայր, երեխա ունես, չունես, հա, չէ։ Իր հեռացման օրը։ Լսեք, բայց հələ մարդիկ կան, որ ասում են, դե հələ ինքը չի ասել։ Դե ինքը տենց աչքերը փակում, ակաժները փակում, ձևը անում, որ գոյություն չունի։ Հիմա ինչքան է մեզ բոլորի ձեզ խաբելու, ինձ խաբելու, ձեզ խաբելու։ Այդ քողը, որ գցել էր հարսի, երբ որ դառնում էր կաթողիկոս։ Ես չեմ ասում դա վատ բան, ես ամենևին ձեռ չեմ առնում, հանկարծ չմտածեք, դա եկեղեցական կարգ է, ընդհանրապես խնդիր չկա դրա հետ կապված։ Ասում եմ դա, բայց նշանակություն ունի, չէ՞։ Պարոն Սիմոնյան, բայց այս իշխանությունն էս ինչ, կներեք էլ, էս ինչ էժանագին բան է, թեմա է անցել, որովհետև կաթողիկոսին վերագրում ասում են ռուսական ծառայությունների։ Ես տես բան չեմ ասել։ Չէ, ձեզ չեմ վերագրում։ Տենց խոսակցություն հմեկի եթերում ասում են ռուսական բան է, ռուսական հատուկ ծառայության գործակալը, ունեցվածքի մասին են խոսում։ Նարեկ ջան, բայց կներես էլի, ներողություն եմ խնդրում։ Ինչի է իշխանությունը Ներողություն եմ խնդրում, ինչի է վրդովմունքը, այդ ջղայնությունը։ Օրինակ չես ասում ընդդիմադիր մեր գործընկերներին, որ օրինակ իմ մասին ինչ ասես ասում են։ Դու գիտես, չէ, իմ լավ եւ վատ կողմերը, գիտես, որտեվ շփվել ենք մենք։ Ինչի չես ասում, օրինակ, չգիտեմ, էս ինչան, էս ինչ։ Դու ոնց ես իրա մասին սենց բան ասում, ինչի ես տենց բան ասում։ Ուզեմ հասկանամ, գիտեմ, որ իմ մասին վատ բան չեն ասում։ Ինչի չես ասում, ուզեմ հասկանամ։ Բայց որ չեն ասում, ոնց ասեմ։ Մերսի, ապրես։